Այսօր գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինե Ալեքսանյանի հարսանյաց հանդեսն է։ Գործարարի ընտանիքը պատրաստել է գերշեքեղ երեկով օրին ելույթեր ունենալու հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչների չափերը։ Սոնա Ռուբենյանը, Ռիփսիմե Հակոբյանը, Էրիկ Կարապետյանը, Միհրան Նուարփին և այլք։ Բացի այդ, Ալեքսանյանների ընտանիքն իր տունն է հրավիրել դիմահարտաներին և վարձահարտաների, որպեսզի իրենք իրենց հարկի տակ գեղեցկ կանան։ Դե իսկ Լուսինեի դիմահարտարման հեղինակը Ագա Քանքանյանն է։ Երեկոյի համար ընտրվել է նմանուչ ունեցող տորտ հրավարություն, որն արժե միլիոններ։ Հարսիս գեստը հատուկ կարված է Լուսինեի համար, որը ևս միլիոնների արժեք ունի։ Հարսանյաց սրահի և գործարարի տան ձևավորումների ամեն դետալ մտածված է հենց այդ օրվա համար, նրանք ոչինչ չեն խնայել։ Հավելենք, որ Լուսինեն ու ամուսինը նշանադրվել են ամիսներ առաջ երիտասարդ նանակն կալեր մատուցել Լուսինեին նրա համար գեղեցիկ ամուսնության առաջարկ պատրաստելու։ Նշենք, որ Սամվել Ալեքսանյանն ու Շողերինա Մկրտչյանն ունեն 7 երեխա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։